Սիրելի սեբաստացիներ, ամեն տարիքի, որտեղ էլ հիմա կաք, սիրելի կրթահամալիրցիներ, Բլեյանի դպրոցի սաներ, այս տոնը, մեր տոնը, լավ հնարավորություն է յուրաքանչյուրիս դիրքը փոխելու։ Այնպիսի դիրք ընդունենք, որ յուրաքանչյուրիս ողջ կրթահամալիրում տեսանելի լինի մեր միաբանությունը, որ հիմնադրման 1989 թվականից կոչվում է Մխիթար Սեբաստացի կրթահամալիր։ Փոխենք մեր դիրքը, որ տեսնենք մեր միաբանության, մեր դպրոցի, ձեր մեծ տան այսօրը իր ողջ հմայքով, որ արձանագրենք տոնից տոն մեր առաջընթացը, հաստատենք ու հրապարակենք մեր նոր գործերը։ Պատմենք իհարկե, բայց ոչ միայն ու ոչ այնքան Մխիթարի, ես նկատի ունեմ Մխիթար Սեբաստացուն ու Մխիթարյանների, բոլոր Մխիթարյանների պատմական մեծագործությունների, այլ գլխավորապես բոլոր գործող Մխիթարյանների, որտեղ էլ որ լինեն առօրյայի մասին։ Սրանով մենք մեր տոնով կապ ենք հաստատում Վենետիկից մինչև Վիեննա, Պոլիսից Բուենոս Այրես, Երևան, Թբիլիսի ու Ստեփանակերտ։ Համեցեք, Սեբաստացիներն իրենց երևանյան տան դռները հյուրընկալորեն բացում են բոլոր Մխիթարյան Սեբաստացիների ու բարեկամների, մեր գործընկերների առջև։ Հիմա նոյեմբերի 13-ին ժամը 9:00, երբ կրթահամալիրի բոլոր ուսումնական հաստատություններում ծափարենք իրար, նոր դպրոցում ծափարեցիք, Գեղարվեստի կրտսեր ու ավագ դպրոցներում ծափեր, դպրոց պարտեզում էլի ծափեր, հիմնական դպրոցում ծափեր ու ծափեր, արհեստագործական ավագ դպրոցում ու քոլեջում ծափերը չեն լռում, ավագ դպրոց վարժանում, միջին դպրոցում բոլոր սեբաստացիները, սովորողներն ու աշխատողները հաստատված կարգով տոնական ընդհանուր պարապմունք են անցկացնում։ Ես իհարկե որպես կրթահամալիրի տնորեն, որպես ձեր ավակ ընկեր ու եղբայր, հայտարարում եմ տոնի մեկնարկը ու հրապարակում տոնի մանրամասն ծրագիրը, վստահ, որ սրանով լայն տեղ են բացում նախաձեռնությունների համար։ Որպես վերջաբան, հա, միասին կարդանք Հովհաննես Թումանյանի այս 4 տողերը, որ այնքան համապատասխան են մեր տոնի մեկնարկին։ Փորձենք, այո, բարի լույսի զանգեր զարկին, զնգզնգալեն անուշ, անուշ, լույսը բացվեց մեր աշխարհքին, ճղճղալեն անուշ, անուշ։